Hakan Dümen. Ստեղել նկարվում են ժողովուրդ ջան, ուժեղ գորդի են եկել, նկարվում են, հլը նայեք, մարդկանց տունը քանդում են ու նկարվում են, հիշողություն է էլի սաղ կյանքի համար։ Ռեկորդ են արել, ջուր են բերել, որ խմեն, ծարավեն, շատ լուրջ գործ են անում, ուժեղ։ Այս էլ մեր ապագան, վայելեք։ Եստի շտոտ իչինյա, այդ փողոցնա ժողովուրդ։ Անինքնասեր է շի տղեք։ Նայ, նայ, այ է շի ծնունդներ։ Մարդկանց տները քանդում են, ի՞նչ ա։ Թելու։ Չէ, չի գզի։ Քութո այստեղ։ Ախր նրանց չի գզի է։ Այդ շներին չի գզի։ Շանը չի գզի։ Ապրես, շունը շան թատ չի տարորի։ Հա։ Հայնա մարդկանց բնակելի տները քանդում են ժողովուրդ, նայեք։ Նայեք։ Մեռնեք դուք ձեր ոստիկանությունով։ Ով պտի կանգնի քուր ջան, ով։ Նայ, նայ, ղաղ պի տղա, նայ։
Նայք, նայք։ Նայ, նայք, նայք, ժողովուրդ ոնց այն աղջկան բրդում, նայք։ Ուրդ է գրես, նանա։